Ուրեմն, մի հատ բան ասեմ, էլի իսպես, հա։ Ուրեմն Ալբերտ Մկրտչյանը, ողորմ իրանց գերեզման, Ֆրունզիկի մեր Ալբերտ Մկրտչյանը, բան, Քոչարյանը Ռոբերտի ընտրություններն է եղնում քաղաքում, ուրեմն ինքը շտաբի պետն է եղնում։ Սա պատկերացնում ես, ինձ է ասում, Վարդան ջան, դերասանին եթե մի բան նվեր են տալիս ու ինքը կորցնում է, դա սարսափելի քսե բան է։ Ուրեմն քսե մի հատ ինձ զոնտիկ էին տվել, այդ զոնտիկս քսե չկա։ Մի տարի ման եմ գալիս, թե ով տարավ այդ զոնտիկը։ Վերջը հիմա եկել են, հավաքվել են, բան, Քոչարյան Ռոբերտը նստած է, բան, բոլորը Կոմտյան Արարատը, այն շուտ է եղել, բան։ Հիմա քսե ձեն չկա, ճանճը որ քսե տզա, ձենը կլսվի, մեկը ես դառը ասեցի, ես պիտի մի հատ ծխեմ, պարոն նախագահ, բա ծխի, Ալբերտ ջան։ Քսե սենց մի հատ քսե զաժիկացել են նվեր տվել, կարմիր գույնի։ Հիմա քսեմ էն զոնտիկս որ չկա, էս զաժիկացելս հանկարծ չկորցնեմ ու շատիր, քսե վերջը վառեցի ծխախոտս, բան, այդ զաժիկացելն է դրեցի սիգարետի վրա։ Մի հատ քսե սենց դարա ղուլապ տվեցի դարա, բան, դարա զաժիկացելը չկա։ Սեցի ով կոխեց։ Մեկի բոլորս դառան Կոմտյանին նայեց։ Կոմտյանն էլ, հորս գերեզման արեք ստուգեք, ես չեմ վերցրել, բան։ Վերջը անցավ, քսե անցավ մի տարի, բան, չգիտեմ ինչ նշան են տալիս, քսե ինձ, Քոչարյանը Ռոբերտն է տալիս, քսե որ մոտեցավ խփելու, մեկի ականջիցս պես էր, ծո նայ չկոխեն։